Շատերը մեքենա են գնում, գտնում են լավ տարբերակներ, բայց հետո բախվում են մեկ խնդրի՝ Հայաստանում բարձր մաքսավճարների, բայց կա լուծում։ Եթե մեքենան գնված է տարբեր աճուրդներից և չունի պաշտոնական ինվոյսային մաքսազերծում, ապա մենք կարող ենք առաջարկել այլընտրանքային տարբերակներ ԵԱՏՄ տարածքում, որոնք թույլ են տալիս զգալիորեն խնայել ձեր ժամանակը և գումարը։ Օրինակ, Mercedes-Benz G63 AMG 4 լիտր ծավալով 2020 թվականի արտադրության ավտոմեքենայի մաքսազերծումը Հայաստանում բոլոր ծախսերով կկազմի մոտ 22 800 եվրո պլյուս 4750 դոլար էկոլոգիական վճար։ Նույն մեքենայի մաքսազերծումը, բայց արդեն Կիրգիզիայում կկազմի ընդամենը 12 500 դոլար պլյուս 4750 դոլար էկոլոգիական վճար, խնայողությունը 9000 դոլար։ Կամ նույն մեքենան, բայց արդեն 2019 թվականի արտադրության մաքսազերծումը Հայաստանում կազմի 22 800 եվրո պլյուս 4050 դոլար էկոլոգիական վճար, իսկ նույն գործընթացը Բելառուսիայում կազմի ընդամենը 18 350 եվրո պլյուս 4050 դոլար էկոլոգիական վճար, խնայողությունը կկազմի 4450 եվրո։ Մեզ դիմելու դեպքում դուք նախապես ստանում եք ամբողջ հաշվարկը, ֆիքսված ծախսերը և հստակ ժամկետները։ Մեքենայի անվտանգ տեղափոխումը և բոլոր գործընթացները կազմակերպում են մեր փորձառու մասնագետները։ Եթե ցանկանում եք հասկանալ, թե որքան գումար կարող եք խնայել հենց ձեր մեքենայի դեպքում, գրեք կամ զանգահարեք մեզ հենց հիմա։